Լրություն մաման սկսեց։ Մենք այսօր մարդուկին լրիվ մոռացել ենք։ Ջանը։ Ամենուր հարցումա կորոնավիրուսը վերջացել է։ Ում համար վերջացել է, ում համար կյանքում չի վերջացել։ Որ երկրորդ ալիքի մասին ես հարցում, տղես որ ալիքի մասին։ Հա ջանը։ Ես տղես, միշտ ասում եմ, որ վերջացել է, ուզում եմ, որ հարևաններս էլ խաղա արդեն։ Երեխեք այդ հարևան երեխեք ասում են, այս վիրուսը որ։ Չենք, հետ ասում, կամ գնամ հարևանների։ Իրանք հիմա դաշնամուր են նվագում, տղես, հիմա իրանց մոտ էրի ժամը։ No, they're playing piano now. Ադամը տեսար ոնց էր լացում, այսօր ռուսերեն համտեսում ենք նկարահանում, հարևան երեխեն դուրսը կոնցերտ էր տալիս։ Դաշնամուր չէ ուզում նվագեր այդ կոնցերտը։ Ինչ ենք անում, ուր էինք, 4:30-ը, հարգելի բարեկամներ, հասցրեցինք, վազեցինք խանութ, հայկական, ազգային, ազատագրական, համով-համով բաներ վերցրեցինք, հիմա էլ նստել ուտում ենք, ու չենք ուզում տեղից շարժվենք։ Երեխեքն էլ TV-ն են։ Այո, բայց մենք էլ իրար հետ ենք նայում Իրիկունը։ Դավաճանեց։ Իրար հետ բան ենք նայում ամեն երկու։ Ո՜, մատանից վերադարձել է միջայլոց այսօր, սիրուն, սարքվել, վերադարձել է, կարոտել է։ Ես գեստից հետ էլ ինչ լավ սիրուն սազմագույնը, ես գեստ չէ, Սարափանը, Սարափան, ֆոյա էլի, ֆոյով ագրվում Սարափանը։ Ինչ էի ուզում պատմել, չեմ հիշում, ես ամի հատ հիշեմ, համով Արամ ջան, ես լավ լուր իրա համար հանգիստ վայել, շատ համով, ահա, Սաղմոնա, չկարողացեմ թարգմանենք ընչոնա, Սաղմոնա, բայց Սաղմոնի ու իշխանի ոնց որ պադրուսը, տենց հասկացանք ըստ պիտակի վրայի գրածին։ Հիմա շատ հոգնել լավ չի աշխատում ես վերջերս։ Մի հատ ճաշկերույթ պարահանդեսը վերջացնենք, Արքա ջան։ Մենեմ ես քեզ։ Ու մի հատ սուրճ խմենք։ Հա, մեծացել է։ Հա, մեծացել է, փոքրացել իրան։ Ես էլ բնամ սաղմանում, ինձ համով ձուկ էր, յուղոտ էր, բայց կարտոֆիլ էր հետը ուզում, բայց երկու ոտքս մի կոշիկի մեջ դրեցի ու կարտոֆիլ չեփեցի, մի հատ էլ պատմեցի մարդկանց, ասեցի, որ կարտոֆիլը փտացնում, նեխացնում է ձուկը օրգանիզմում, օսլան, միսը կամ ձուկը կարտոֆիլով խորուրդ չեն տալիս դիետոլոգները ուտել։ Հենց այսի հիմա ինչքան մարդ էլ չի ուտել կարտոֆիլ։ Մի լավ, հաց եմ դնում, համ էլ ասում ես, որ սենց ուտում ես կփտի կնեխի, ես կլինի, այն կլինի։ Մի շատ մարդ էլ ասում, բա մենք այսքան տարի կերել ենք։ Մեր բան չի եղա, մեր պապերը կարտոֆիլով, միս ուտելով են ապրել ու ապրել են 100 տարի։ Ահ, նշել հիշացնեմ, որ մենք մեր պապերը չենք։ Մենք այս ժամանակակից տխուր իրականության մեջ ապրող, տխուր օդը շնչող, տխուր հազար ու մի ուտելիք ուտող, որ չգիտենք մեջը ինչ է, տակը ինչ է, ինչով են սարքել, ինչ են լցրել, որտեն սիրուն աճել, մեծացել, բազմացել է, ինչեր են կերակրել այդ ձկներին, կովերին, խոզերին, այծերին, ինչևից է, ով, ինքան բան ա փոխվելու, ինքան բան ա փոխվելու, այլևս, բայց մարդ պետք ա խելացի լինի, մարդ պետք ա իրա համար ընտրություն ունենա, ուզում ա առողջ ապրի, ուզում ա համով ապրի, օրինակ մեր առնակ ուզում ա համով ապրի, ուզում ա կարճ, բայց համով, ասում տենց չես ասի, երբ որ արդեն ընտանիք ունենաս, երեխեք ունենաս, որ քեզ պատասխանատու ես զգում, ես մտածում եմ, ապրեմ այնքան, ինչքան որ երեխեքին հլը պետք եմ։ Որտեղ մի հատ տարիքա գալու, որ սկսելու ես խանգարել, այդտեղից արդեն չես ուզենալու։ Դե ճիշտ եմ ասում, Արամ, մի հատ տարիքա գալու, որ արդեն չես ուզում պամպերս հագնես այլևս, պետք չի նեղություն տալ։ Ծնողի մտածելակերպը, ապրես այնքան, որ հիմա երեխեքին իրանց նպատակին հասցնեմ, ու արդեն համար քո համար քաշվում ես։
Դրանից հետո նոր պետք է հանգիստ ապրես։ Պետք է կանգնես։ Ամբողջ կյանքդ ոնց որ աշխատում, վազում, որ երեխեքին հասցնես, երեխեքին երեխեքիանց երեխեքս են մնում, դու էլի շատ տատեր, պապեր, էլի աշխատում են, պահում են, օգնում են, որ երեխեքը իրանց գործերը հասցնեն, երեխեքին պահեն, որ երեխեքը իրանց գործերը հասցնեն։ Ոնց որ անընդհատ պետք ես, պետք ես երեխեքին էլ որպես ես իրանց երեխեքին ես պետք։ Ինչ-մա իրանց ես պետք, ահագին ժամանակ հələ պետք են կարամ։ Հələ ահագին ունենք, ծկում ենք։ Հələ մի 100 տարի ունենք։ 100 տարի կեսը ապրեցինք համարյա։ Դու ոչ էլ բեկը դառնա 60 տարեկան։ Այսինքն ինչ ես ուզում ասես բեկը դառնա։ Այսինքն ոչ էլ բեկը դառնա երեխեք ունենա 60 տարեկան ու երեխա ունենալու։ Դե ասենք կարողա 35-ում ունենում, հա։ Քիչ չէ, բայց շատ կունենա, հրակնա ուշ ունենա։ 18 միջով դառնա չափը, հա։ Ուհ։ 18 երբ։ Մենք ուրեմն ծկնենք 70։ 50։ Մենes 50 պետք է։ Այսինքն ես պետք է անեմ 100 տարի։ Արքա։ Որտեղ կամ ինչ ես անելու այդ երեխին, գնաս ենք տալու ավելի շատ։ Ուզում եմ անել։ Արքա, ինչ արեցիր։ Երևի իր այդ խաղում են, ինչ են անում, քթով բանի վրա է անգել։ Մի հատ խաղալիքա նման չգիտեմ ինչ է ցավացրել էր։ Արի բրյանիկ տամ, արի։ Ու ինչքան որ արքանի փր սիրում ան խղճում ա բան, այդքան երկարում ա լացելը։ Ոնց որ ֆիզիկություն ա անում։ Ու ինք հասել։ Սարմանի բան չունեմ դնելու։ Նա կոֆեն չսարի։ Մի հատ քաշեմ կարող։ Կոփեմ։ Նաձ կամ էս ինձ սիրուն կտոր սունկ եմ առել։ Ինձ մի ամբողջ կտորով էին դրել։ Լավն է, չէ՞։ Ավելի շատ էս տեսքի համար վերցրեցի, քան ինչ որ բան սարքել, որովհետև հիմա մտածում եմ սոկոնով ճաշի հետ հավես չունեմ։ Պատրաստելու հավես չունեմ, ուտելու ունեմ։ Արքա, երբ մի խոսա, թող չծպծվա։ Ինչքան խոսում ես, այդքան լացում ա։ Արամ ջան, գնացինք։ Քնել էի։ Շուտ ծարծեցի դասի համար այսօր։ Հա, հասցրեցի բայց։ Հա, հասա դասակեր։ Հա, տղաս։ Ինչ կուտես։ Սարդա հան երևը։ Եսա դուրս են գալու, հա։ Ինչ է երաբություն ասում, ուզում եմ սորի մամ, չգիտեի կքնեի։ Դե քեզ ով բան ասեց։ Ավելի լավ քնել ես, լավա որ զարթնել ես, մեկ-մեկ դասերը շուտ ա լինում, լետ անլայն են անում, քնած են մնում։ Սոլիթը գործ ուներ, այդքան դուրս գար, ասում եմ մամ, երևի մյուս անգամ դուրս գամ, արդեն 3 հատ բացակայություն ունեմ դասից։ Ասում ինչի 3 հատ բացակայություն ունես, մի անգամ չգիտեմ ինչ ա եղել, մի անգամ ու քնած եմ մնացել, ասում եմ։ Այդտենց մի խոսք, ուղարամ ջան, տեսնենք հլա համար կոֆե եք դրել, օպերատոր ջան։ Այս մատանին ինչի է սենց կարոտել։ Հետաքրքիր է, ձեռքը սովորել ա։ Այն մյուսն էլ եմ սիրում, այն մյուսը։ Բայց ոնց որ իրա բանը, իրա ժամանակը ապրել էր այս ձեռք, այս մատիս վրա։ Սրա տեղն էր հիմա։ Հատենց ես ամուսնյակս ինձ, չեմ էլ հիշում, երբ ես արել, ինչի, 2 տարի առաջ ես արել։ Հա, 2 տարի առաջ է սարել, հենց այնս ոսկերչականի կողքով անցնում էինք։ Ասաց, արի քեզ մատանի առնեմ, ասեմ, ոչ ծնունդ ես, ոչ նոր եմ կնքվել, ոչ հարսանիքն ա մեր, այլևս։ Ասաց, չէ, ուզում եմ մտքովս անցել, պետք ա քո համար առնեմ։ Ասեմ, գնում եմ պատճառ կլիներ էլի, որ առնի, լավ, ինքանական կար անել, չգիտի, որսենք առնի բերի, ինչ-որ չգտեմ, ինչ-որ մի բանի մեջ դնի, բացեմ հաց եմ ուտում, բացեմ հացի մեջից մատանին դուրս գա։ Ասեց, չէ, ես մատանին առնում եմ քո աշխատասիրության համար, ես քո շատ աշխատելու
ինչ-որ մի բան, աշխատելուս հետ կապված մի բան ասեցի, հիշում ես? Ես հիշում եմ, ասեցի, որ այդքան շատ ես աշխատում, մի հատ հենց ընենց բան չեմ կարա առնեմ, ինքան լավ ես գացի, արդյունքը սենց հնդկական ֆիլմերում ոնց ա, որ մի աչքից գնում ա, աչքից ենց պակում ա, արդյունքը գնում ա, տենց արեցի, դրանից արեցի, նա արդյունք բաց թողեցի, Արինը, չէ, Արինը արդյունքը գնում ա, ինչի, Արինը դա որ վիրավորանքից ա գնում, Արինը արդյունքները, այդ էլ գնում էլ, ինչ ասես կա, ամեն ինչը Արինը արդյունականում, հնդկական, մի խոսքով, որ մատիցս չհանեցի, մինչև, մինչև այդ աչքի։ Այս ինչ լավ կերաս մներ, սև, հալ ինչ սիրունա, քաղցր, հետաքրքիր համով, էր ու մազնեմ։ Այս էլի եմ բանից արեցիր, կուլ տվեցիր, մեկ մեկ կոլարում եմ հանեմ, այլ սպիտակը ուտեն կարամ ճան, կերար սպիտակը լավն էր, ես նիսերը չեմ հիշում ինչ կերա, այսօրվա դեգուստացյան խարը մարը, ինք չէ գլուխս էր խարը մարը, բան չհասկացա, մարդու միտքը եթե ազատ չի, մաքուր չի, պետք է չսնվի, ես ձեզ բան եմ ասում, պետք է մտքերդ հանգստացնես, հետո սկսես, եթե իհարկե չես ուտում, որ ուղղակի ուտես, ու շատ մարդիկ ուտում են ենքան, որ ուտեն ժամ է եկելա կամ ստամոքսը կանչում ա ուտելիքին, ուտելիքը տենց հասարակ բան չի, ուտելիքը ոնց որ պետք ա վայել ես, համերը զգաս, ոնց որ հաճույք ստանաս ուտելուց, չգիտի որ սենց բան են անում, ասմա վաղը զում միտինգը, field trip to dairy farm, 12:45, field trip-ը էքսկուրսյան ա, dairy farm, երևի կովերի մոտ, ֆերմա են գնալու, հեղին առորեկյուր ենց տեղ, ուս լավ էլ նայեցի, հա, արքան վաղը field trip ունի, էքսկուրսյա է գնում կամպյուտարով, շատ էլ պետք նատեսնեն, ոնց են կովերին կաթում կամ ինչ են ավում կովերին անում, չի ապետք իրանք աշե կովերի կաթել մասին տեղեկություն իմանան, չի են վաշե կովերին աճացնում, կթում, հետո մորդում, չի գնում պիտրի, զրկում եմ պիտրի, կարքին տեղ բուսաբանական այգիտայի բույսերից, ծառերից, երկրագնդից, ուրիշ տեղ տարեք, կովերին տանում եք, կովերի հետ ծանոթացնեք, որպես ինչ, դեմ եմ, ես որպես ծնող իմ դեմ ձայնն եմ բարձրացնում, որ երեխաներին տանեն կովերի մոտ, ձեզ հետ կցանկանայի չխոր բան անել, կիսատ հարցը կարտացի, լիչե ինստագրամում էի, ժաղորդ, ինչի մասին է ինստագրամում, ինչ կաչկա, Ինստագրամ հիմա չեմ ուզում նայել, հետո կնայեմ, ես տեսար Արամ ինչներ վարլ գնացել, որ շանը խեղթում էր համարյա բանով, այգում շաններ ման տալիս, հետացից կտամ, իրա ամերիկուհի էր կամ սևի սպիտակի, հիմա է ռասաների մեջ են իրար դեմ են հանում, դու սև ես, դու սպիտակ ես իպր, ամեն ձևի ոնցոր մարդկանց իրար դեմ հանելու բաներ են անում, չգտեմ շաննը, մանամաս չեմ նայլ, որ շանն աման տալիս ես բանից բրնած շանը խեղթվելով պտտվում ա, ինքը փոլիս ա, տղանել երևի տեսել ա շան հետ լավ չի վերաբերվում, ոտենց եմ հասկանում, նկարում ա հեռախոսով, սևամորդ ա նկարը հանողնել, ես աչքնել ասում ա, մի նկարի, ինձ մի նկարի, մի նկարի, տղանել ես, եթե շան հետ վատ վերաբերվելու համար ա նկարը հանում,
Դա ճիշտ է, հիմա բան կզանգեմ։ Միլիցիայություն կզանգահարեմ։ Ասում եմ զանգի, ես տեղ կանգնած եմ նկարում, հա։ Սաղ կզանգում, ու հենց այնքան դեբիլ է։ Չի հասկանում, այս տղեն էս նկարում է իրան։ Տղան հերո կանգնած, իրանից հերո կանգնած, ու ընդամենը նկարում է, ասում եմ ինձ վրա հարցակվել է մի հատ սևամորթ։ Վախենում եմ ինձ կյանքի սպանը, սպառնում է։ Ու սենց լացակումած դերասանական ձայնով, այնքան դա հիմար լինես առնվազն, որ չհասկանաս, որ այս սևամորթ տղան քեզ նկարահանում է, դու քո շանը հիմա խեղտում ես, այս խեղճունը պտտվում է, սնգսնգում է, դու զանգել ես միլիցիացին, ասում ես ինձ այս տղան բան է, կյանքիս լավ վայրլ է գնացել, ինչ ասես ասում են, սև ու սպիտակի խնդիր են հանում, դիմակ, անդիմակ, հավատացող, չհավատացող, որքան հնարավոր է մարդկանց իրար դեմ են հանում, ես ինչ նպատակ որ դրվել է, որ քիչ քչացնեն մարդկանց, սրանից է սկսելու։ Ախ, մի հատ սուրճ խմեմ, Արամ ջան։ Նստել եմ, այսօր անկեղծ ասած շատ մաքուր սիրուն մտքով արթնացել եմ, դուք էլ չեք հավատա, ու միշտ այդպես արթնանում եմ հիմնականում, միշտ եթե երազներս չխառնվեն, մեկ երազներս խառնվում ա, ու ես իմ երազներին հավատում եմ, իմ երազները ինձ ասում են, մեր մի գրի տպավորություն եմ թողնում, բայց ճիշտ բաներ եմ ասում, երազներս միշտ ինձ ոնց որ, ոչ թե ասում են ինչ եղավ, ոնց ինչ, բայց ըստ երազիս, որ արթնանում եմ, լուսավոր կամ մութ կամ ինչ-ինչ անհասկանալի, ոնց որ օրվա մեջ քիչ-քիչ բան ա լինում, ոնց որ բացահայտվում ա։ Մի հատ տեսնեմ վիրտուալ ընկերուհիներս ինչ են ասում, ինչ վլոգ էինք դրել Արան, ով է նեղացրել Բեկին, թռիչքի թերապիա, թռիչքի թերապիա, որ թռվռում է դիվանի վրա, չէ։ Դա շատ մեծ է, թերապիան ամեն օր անում ենք, էլ արդեն ոնց որ գոհ ենք, էլ չենք ուզում թերապիա անել, օգնել է արդեն մեզ։ Գինե ջան, եթե կարող եք ասել Բոլիվուդի ու ադրենախրոմի ու քյուանոնի մասին, ինֆորմացիան շատ է YouTube-ում, բայց ձեր միտքը հետաքրքիր է։ Էռնա Մելքոնյան ջան, արի ես այդ մասին չխոսեմ, էլի այդ նշածները արդիական են, կան, եղել են, եկեք մի հատ ֆիլմ դնեմ, բաներով նայեք, այդ Հոլիվուդի մասին գիտեմ ինչ նկատի ունես, ինչն ես ուզում կոնկրետ ասեմ, բայց ֆիլմը կդնեմ, նայեք, կհասկանաք Էռնան ինչի մասին է հարցնում, ինչ կա ճիշտ է, կդնեմ, ես Արամ հիշացրա դնեմ էլի, ռուսերենով կա, անգլերեն է, բայց ռուսերենով թարգմանված կա։ Վարդներ Հեղնեջան, մեր մոտ Իսպանիայում հուլիսի 1-ից արդեն տուրիստների համար բացվում է ճանապարհը։ Լիլիա Խավի Խաչիկյան, Լիլիա ջան, հա, ու հարցրել էի, մի հատ ինձ տեղեկացրեք աշխարհում ինչ է կատարվում։ Օ լավ, որ Իսպանիայում խայտառակ վիճակ էր, ասում նույնիսկ տանիք դուրս գալ չէր կարելի, չոր մեկը գրել էր տանիք, այսօր Instagram նկար էր դրել, տանիքում նկարվել էր, ասում աստեղից գրեցին հեսա բան ենք անելու, որ տանից դուրս ես եկել, տանիքում մի բան էլ լուսանկարվել ես, իտ ինչ ֆաշիզմ ա եղել փաստորեն, հիմա բացվում ա, լավ ա։ Այս պահին ռեստորանների հյուրանոցները սկսում են բացվել, արդեն մարդկանց տեսնում ենք նստած բարերում սուրճ ու գարեջուր խմելուց, ու դա արդեն լավ նշան է, որ ամեն բան կորած չէ, վատը նաև, որ մասկաներ դնելը ստիպում են ու տուգանում։ Այս մա երկու երնեք մի տղջի լինի հիմա ես, ուզ որ հարամ լինի տենց տանից դուրս գալը, որ քիթը բերանդ փակ պետք ա, ուրեմն այդ բան ցույց տամ էլի, ով որ նեղվում ա ինձանից, դիմակ, մի մակ չես դնում, մարդկանց ես ընձենց, դիմակը ես ա նշանակում, ժողովուրդս ես ա, դիմակի սիմվոլը, այ որ ես հասկանակ, էլ այդքան չեք նեղվի, ավել ճիշտ ավելի շատ կնեղվեք, բայց ադիկա կարևոր չէ, շատ մարդկանց համար փաստորեն կարևոր չի։ Բարև ձեզ, ես ձեզ առաջին անգամ նայել եմ առևտուր աղջիկներիս հետ վլոգը և մինչ օրս նայում եմ ձեզ, ով ես խառն եմ գնում հարցերը, տարբեր վլոգներից ա, հարցրել եմ ոնց եք ծանոթացել,
Հեղնի ջան, բարև, ինձ համար շատ հաճելի է քեզ լսելը, քո զրույցի մեջ շատ անկեղծություն կա, ու դու շատ ճիշտ մարդ ես, ամեն երեկո ձեզ եմ դիտում, շատ գեղեցիկ ընտանիք ունեք, աննս Լիան է, ապրում եմ Ֆրանսիա, որտեղ հայկի անունով ա գրում Լիանը, դրա համար ձեր անունները որ գրեք, ճանաչում եմ ձեզ արդեն, այստեղ ռուսերեն ա գրում Նատա Մալխ, երևի Մալխասյան մի գուցե, բեկնել ասում ա, աղջիկս էլ ա բեկի տարիքին, ու տենց առանց կանգ առնելու թռվռում ա բազմոցների վրա, հա տարիքային ա, դիմանում ենք, սպասում ենք, համբերում ենք, տեսնենք, տեսնենք, հեղինե ջան, այո, այդ պատը ձեր երկուսինն է, պետք է միասին որոշեք ճակատագիրը, հարևանի պատը, որ փլվում ա, ես էլ եմ տենց մտածում, ամուսինս հայավարի մտածում ա, որ մի հատ պատ արելի կանենք, ոչ, պետք ա արդարություն լինի, ոնց որ իմ պատը քո պատն է, այդ շակիր, իմ տունը քո տունն է, ով ա հիշում, շատ էր դիգիր, ես սիրում էի օրինակ այդ, փոքր ներկայացումներ, սենց փոքր իբր կյանքից հատված ներկայացումներ էին, մեկ-մեկ հետաքրքիրներն էր լինում. Я очень рада буду рассказать вам, как я вас нашла, но вы все равно не прочтете, не прочитаете. Нара Геворкян нагрум. На самом деле очень интересно, благодаря мне, мои родные и близкие тоже смотрят. Նարա Գևորքյան ջան, կարդացի, միշտ մտածում եմ, ոնց որ ռուսերեն ալիքում հայերեն քոմ, հայերենով չեմ կարդում կոմենտ կամ չեի կարդա, հայերենում եմ մտածում, բարձում է կան մարդիկ, որ ասենք դեր ստեղծումված մեզ ասաց ռուսերեն չեն հասկանում, մի գուցե գրելես չեմ կարդացել. Ստրասվուծի, տեղ հասանք. Են կողմ չգնաք տղես, այս կողմը կարող եք խաղալ, հեղավ արքա, արքան ոչ միայն լողացնելուց եմ տեսնում, որ մեծացել է, իմ միջալուց զգեստ, այդ զգեստն են եմ ասում, հագուստը փոքրանում է արդեն, ոչ ինչ բեկը կհակնի մի քիչ էլ, հանջան բարև ձեզ, ես կարդում եմ մեծ հայատարով ու մեծ-մեծ գրվածա, Վարսիկ Խլեչյան, Խլեչյան, հանջան բարև ձեզ, ես ձեզ լուր հետևում եմ դեր 2016 թվականից սկսած, պատահական յութուբով զբոսնում էի, մեկ էլ աչքովս ընկավ ձեր հավայան վլոգները, որոնք մեծ սիրով նայում էի ու հետաքրքրեց նաև մնացած տեսանյութերը, երկար ձեզ համար ոնց որ չձանձրացնեմ ձեզ, ինձ համար հետաքրքիրը արագ կարդում եմ, հետո երաժշտական ալիքն ես տեսել, վերջին ամիսներին մայրս է միացել, ինձ դիտում են ձեզ գրեթե բոլոր ալիքներով ու մամաս շատ է հավանում ձեր տղային արքային, ասելով որ ամենալավ բալան է, սիրում եմ ձեզ, ապրես Վարսիկ ջան, Հեղինա ջան, ես որ ինձ մտնում Հեղինա եմ ասում, դուք էլ եք ասում, մի բան չասեմ, ոնց էք մի բան ասեմ, չնեղանաս, քեզ գիտես ում եմ նմանեցնում, մի հատ հայկական ֆիլմ կար, Աշնան Արև, դրա միջի հերոսուհուն, որ ինքն իրեն խոսելով ման ա գալիս, սորի անկեղծ խոստովանություն, մի կերպ ներում եմ, էլ բոլորս էլ մի քիչ մեզ ու մեզ խոսում ենք, էլի ես թվում ա ինձ ու ինձ եմ խոսում, բայց ես ախար ձեզ հետ եմ ինչ-որ տեղ էլ խոսում, ես մտքերս բարձր ոնց որ ասում եմ, ու դերասանուհին էլ եթե ֆիլմում չլիներ նկարահանվել, ես վստահ եմ այդպես չէր խոսա ինքն իրեն, ձեր համար էր խոսում իր մտքերը բարձր, ես էլ նույն եմ, Հեղինե ջան, ամենայն հարգանքով լսում եմ ձեզ, բայց թույլ տվեք չհամաձայնվել, որ սա հորինված կամ սարփած է, ավելին, դեր ասած է կոնսպիրասի թիարի է, եկեք չգնանք այդտեղ, ես այդքան ներվ չունեմ, այդ մարդսա կլիներ կոնսպիրասի թիարի անցած տարի, նախ անցած տարի, բայց այն ինչը որ 30 տարի է մարդիկ ասում են, որ սենց բաներ լինելու, ու իրականացավ, իրականանում է, աչքներիս առաջ, մաշկներիս վրա զգում ենք, ոնց կարող էլ այլևս կոնսպիրասի լինի, ատեղ չենք գնում, հավես չունեմ, ներվերս էլ արդեն ոնց ես ինձ բզիկ-բզիկ ա լինելու, ես իմ ներվերը խնայում եմ, ոս,
Մարդու աչքի առաջ բերես դնես, ասում ա կոնսպիրասի ա։ Եղնե ջան, աշխարհի տղամարդ արարածները կերազեն քո նման կին ունենան։ Իսկ կանայք, եթե կարող են, թող օրինակ վերցնեն ձեզանից կատարյալ մայր կին և բարիս բուն, հա, բարիս բուն իմաստով։ Ապրես Նարինե Թերանյան ջան։ Հետաքրքիր է, տեսնես իրականում հավատացել էին, որ այդ մեծ միջատները ելակից էին դուրս եկել։ Հիշեցի, որ մամաները բալի կոմպոտ պատրաստելուց առաջ, երբ բալի վրա ջուր էին լցնում, որդեր էին դուրս գալիս, հա, հիշում եք, որ մրգերի մեջից որդեր էին դուրս գալի, բալի հենց, ճիշտ է։ Հավատացել էին, քանի մարդ գրել էր, անցել եմ այդ բլոգների, այդ կոմենտների վրա այդ մի գուցե, որ այս օրինակը ելակի բլոճի օրինակը ցույց տվեց, ոնց կարելի է մարդկանց մի հատ ստից բան հորինելով հավատացնել, իրոք։ Լիքը բան կա հորինված, որ մարդիկ հիմա հավատում են։ Նելիք Առաքելյան ջան, բախուց քեզ չէի կարդացել, շատ երկար գրել ես, ես ինձ համար ես գրել, ես կկարդամ։ Ասմա չտով եք Մաշայի արջի մուլտիկը նայեն երեխեքը, ես էլ եմ սիրում այդ մուլտֆիլմը, ես էլ եմ իրանց հետ էտ նայում։ Հա, շատ չարնամ Մաշան, բայց չէ, երեխեքը սրա չի ազում, իրանք բնականից արդեն ունեն իրանց մեջ, հետ ես աշխուրժա, քանդողա, արքաս էլ սենց, արքա, խոսքից վրա բեկի, ուղ բեկ դու ինչ հրաշք ես, քո կոկի կուտելու սկսած մինչև գեղարվեստորեն նեղանալը, լանենց լավ ա նեղան, մետ էլի որն եք տեսել, միատ ուրիշ տարբերակ էլ ունի, քո ձեր Անուշ բալիկ, մեկ էլ, որ դուք Հեղինե ջան, խոսում եք ձեր հետևորդների տեղը այդ ժամանակ, այդ ժամանակ էլ սատկում եմ մի լավ։ Բա ինչ անեմ, չէ, խոսամ, ուզում եմ ոնց որ մարդկանց համար հեշտ լինի, հա ջան։ I love you too. You know, I was actually, I'm gonna make a video today of me playing Red Ball for first episode one, we know. Ասեց ու գնաց, այսօր ես որոշել էի, իս ճանջեր, իսօր գժվացրեցի, ինչքան ճանջ կար, վիդյո է որոշել նկարի, ինչ-որ խաղա ուզում խաղա, առաջի լևելը արդեն որոշել է խաղա վիդյո, բայց դարում չի ենի սովորացնեք ոնց են նկարում, ինքը նկարի, սովորացնեք ոնց են մոնտաժանում, ինքը մոնտաժի չեմ գովում արքային, բայց ինքան տեղ ունի ախր գովելու, ես երկու մեծերը, մի ալիք ունենք, որ չենք աշխատացնում, ալիքը կա, հետևորդները կան դուք, ասմում կետ ալիքը եկեք կուլախում էր նկարիք աշխատացրեք, ում ասեիր, ես էլ ասում ունց ես հետևորդ կուղարկեմ, անընթարդ ունց որ կասը բան էլ չեն անում, որ ասեց հիմա աշխատանք են գնում, դոսերի կուտակումներ ունեն, սենց ընենց, այմ արդ մետ հերխոսը բրնում էր ձերըթ հիմա, բոլոր ինչոր երիտ ասարդությունը, Նայրա Պողոսյան ջան, քեզ էլ վաղուշ չէի կարդացել, Հեղինե ջան, մեր մոտ դպրոցները մայիսի 18-ից բացվել են, ո, Ֆրանսիայում ես, չէ դու, հիմնարկներն աշխատում են, արդեն հագուստի մեծ խանութները բացվել են ու ամեն տեղ զեղչեր են գործում, որ մարդիկ առևտուր անեն, խղճ մարդիկ 100 տարի չեն աշխատել, ձեռքները կոպեկ կա հաց առնեն, ոչինչ չգիտեմ ձեզ մոտ ոնց, ամեն տեղ զեղչեր են, խանութներում մեծ մասը դիմակներով են, բայց դիմակ չկրող մարդկանց մուտքը արգելված չէ, ես եմ տեսել մեր մոտ տարբեր քաղաքներում, ամեն տեղ մուտքի մոտ ձերքերի համար ախտահանող նյութը դրված է, տրանսպորտը գործում է, Երանից ես Նայրա Պողոսյան ջան։ Մեր ամենալավ Հեղինե ջան, քեզ շատ ենք սիրում, ոխ ես, այս տամակը մի երկու անգամ կարդալու եմ, շնորհակալ ենք Արամից, որ մեզ այսքան լավ պահեր ա պարգևում, YouTube-ը ձեզ ամենալավ պարգևը պետք ա տա, դուք հրաշքեք
Շատ լավ էսպես մի խոսքով գովեստի խոսքերն էլ չկարդամ։ Ապրես Լիլիթ Ղազարյան ջան։ Նա ջան Բարսելոնայում արդեն ամեն ինչ բացել են, բայց դուրս գալու դիմակները պարտադիր է։ Այն քան չեմ սիրում, որ փողում գնա։ Բեք էս կողմի վրա։ Ասացինք ներս եք մտնում, պատժվում եք, այն դե այն կողմում գնում են, ախր ինչի մնաց, վախենում ենք։ Չենք վստահում։ Հիմա Սևանի ճանապարհներն էլ են փակել։ Ո՞, բայց բացել էին։ Չես մամասի դեսոր խոսացի, բան չարցեցի, մինչև ամսի 3-ը, որ ճիշտ ասեմ, արդեն հոգնել եմ այդ թեմայով խոսելուց, մանավան որ ռուսերենի ուսուցչուհի եմ, այս on-line դասերից հիանս տարելը։ Շատ էլ հիանն է տարել, եթե on-line դասեր չենք անում։ Վայ, այս Սևանից նույնիսկ բակ դուրս գալուց պետք է դիմակով լինեն, պարտադիր գնալով բարթանում են։ Արուս Սահակյանն է ասում։ Գնալով բոլորի յաները տանում են, այսպես ասած։ Ինչ են վլոգերը կարճ արդեն։ Խնդրում եմ երկար նկարեք, մենք հաճիկով նայում ենք։ Ժաննա Աբազյանն է դժգոհում, քեզ է դժգոհում։ Ժաննա ջան, երևի չենք հասցնում մինչև վերջ, մեկ չի ստացվում, երեք բանը կարճ է եղել Արամ, քանի ժամ է եղել։ Ուրիցու ռոպե կարծեմ։ Ապաս ռոպե պակաս է եղել, որ ժամը լրանա։ Բողոքում են, Արամ, բողոքում եմ, այդքան մի ժամից պակաս չլինի։ Հեղինե ջան, Ռուսաստանում հունիսի 24-ին շքերթ են անցկացել։ Ու ոմանց ասեց, մայիսի 9-ի շքերթը հունիսի 24-ին են ասում անում, այսինքն հուսով եմ, որ սահմանափակումները վերացնելու են։ Հետաքրքիր է շքերթ, տեսնես ոնց են 6 ֆիթ իրարից հեռու կանգնած մարդիկ լինելու դիմակներով, ոնց մա հարամը լինի։ Հələ չգիտեմ, ճիշտ ինչ շքերթ են մտածում, բայց Բելգիայում բացել են ամեն ինչ, Հեղինե ջան, մենք աշխատում ենք, սիրում ենք ձեզ շատ, երեխաներին անչափ, Ապրես Զարա ջան։ Շվեյցարիան էլ չէր արել ոչ մի բան, չէ՞, ոչ փակվել էին, ոչ կարանտին էին արել, հանգիստ իրանց համար ապրում են։ Բարև Հեղինե ջան, գիտեմ հնարավոր է կոմենտս չկարդաս, որովհետև հայատար չի, առաջ երկու տողը կարդացի, որ հնարավոր է չկարդամ ու կարդացի, հա, որ երկար հայատարը լինում, որ լատինատար չի լինում, որ լատինատարը լինում, երկար դժվարանում եմ կարդալ, բայց ուղղակի ես հայերեն չեմ կարող գրել, ես ազգությամբ եզդի եմ ու ապրում եմ Գերմանիայում, այստեղ մեզ մոտ է սկզբից շատ խիստ էր կարանտին, բայց հիմա կարծես մարդիկ ուշքի են եկել ու չեն ենթարկվում, իսկ առաջ չէիր կարողանում հարևանիդ բարևեիր, սարսափած էին բոլորը, ահա որ էր Ռոզանեմ։ Հա Ռոզա ջան, տեսար կարդացի, գիտեմ, խելացի մարդիկ խելք են գալիս, իսկ անխելք մարդիկ տենց էլ մնալու են, մի բան էլ քեզ գժի տեղ են դնելու։ Ես ձեզ գտել եմ Ֆաթուշ աղցանով, Հեղինե ջան, ինձ թվաց խոհարարական հաղորդում ա, հետո ասեցի ինչ տնավարի հավեսով պատրաստում ասում խոսում այս կինը, այդպես կապվեցի, Լիլիթ Սարգսյանն ա ասում։ Հեղինե ջան, խմորը ինչի են դնում սառնարան, սակայն այլևս երեխեք այսօր լեզուս կապան գնում, ցանկացած խմոր պետք ա սառնարան, դերի կաղո ծարավ եմ, դիհայդրեյթ եմ եղել, շոկ հա դրանից ա, բայց որ շոկ էլ չէր էլի մեկ-մեկ լեզուս կապեր ենք, հոգնածություն ասեմ, ինչ ասեմ, ինչ-որ այսօր մնաց շոկ եմ ապրել ընդհանուր, երևի դրանից ա։ Ինչ են դնում, ասում են, այս մի բանը չգիտեի, դե սառը ֆերմենթեյշնը ավելի դյուրամարսա դարձնում հացը, խմորը։ Արի ու տես, որ ամենաշատ լակտին, երուսականում եմ ասել, այդ լակտինը, ասում են, ինչպես ասենք, որոշ կենդանիներ ունեն, փշեր, խայծ, որ թույն ունեն, կամ այս ունեն, ինչ-որ իրենց պաշտպանելու ինչ-որ ձև ունեն, ջուր է սպելում, վայ, կնմաճել վերի, կան նաև բույսեր, բանջարեղ են, պտուղ, որոնք էլ ոնց որ իրենց պաշտպանող ինչ-որ թույն ունեն, որը իբր որ իրենց չուտ են, ընդհանուր նայում էի տարբեր բաների մասիներ,
տարբեր պտող բանջարեղեն հատիկներ ու արի ու տես, որ հացահատիկը ամենաշատ լակտին ունի, ամենաշատ թույնը ունի։ Այդ իսկ պատճառով ու ասում էր, որ բանջարեղենը, որ հատիկը, որ սերմը ինչ անես, որպեսզի այդ լակտիններից ազատես ուտելուց առաջ։ Ու հացահատիկը պետքա պարտադիր ջրի հետ շփվի, այսինքն ալյուրը կամ հատիկը կամ ծլեցնում են, ասենք մի քանի օր թողնում են, չէ՞, ջրի մեջ ծլումա, կամ այդ ձևով պետքա ոնց որ օգտագործես, կամ բնականը արդեն ջրի հետ խառնելով ու սառը ջերմաստիճանն է ուզում։ Այդ cold fermentation-ը այդքան հեռվից է գալիս, փաստորեն սառը ֆերմենտացիա է, պետք գոնե 8 ժամ պետքա հացահատիկը ալյուրը ջրի մեջ թրչած, այսինքն խմորը, ջրն ու ալյուրը իր այդ խմորա տալիս։ Գոնե մի 8 ժամ սառնարանում պետքա պահես, որ այդ լակտին ասածը միջից վերանա, սառը սպանում է լակտինը։ Այնտես ինչ է բնությունը։ Հերոս։ Ես ճանջին որ բռնել եմ։ Նենց էլ ինքնա վստահ տզտզալով անցնում ա մոտս, ոնց որ իրան ենք սպասում։ Հիմնականում մեղր վաճառողները խափում են։ Գիտեմ։ Այսպես, այսպես, Հեղինե ջան, իմ թորնիկները նույնպես նույն ձևով թրջկոտում են բազմոցի վրա, դա նորմալ է, Ասյան է գրում։ Ինձ շատ եմ համ երեխաներս էլ ու շատ եմ սիրում ձեր բրոկլիով աղցանը։ 100 տարի չեմ սարքել։ Իսպանիայում, հա ջան, you know those cookies I like, the brown ones, that bouncy both of the packs. Դե մի հատ եկեք վերջացրեք, որ լավ մյուսը։ Yeah, I'm Այս կուտու պրյանիկ եմ առել, ասում բեկը չխողում ուտեմ, այս կուտու պարել եմ, ասում բեկ ուզում այս կուտուքն էլ ուտի, ասում մեկը կերեք վերջացրեք, հետո ասում բայց բեկը չի թողնում ինձ, ու հնարավոր է, որ բեկը չի թողնի արքային ինչ-որ մի բան անի։ Իսպանիան բացվել են որոշ խանութեր, ու իսպանիան ծաղկին գրող ունենք, այսօր փաստը նույնք իմացանք, որ իսպանիան բացվել է, առաջին ֆազայում ենք, ու առաջին ֆազան որն է, դեր սահմանափակումներ կան, օ, ֆեյզերով են բացում երևի, հա։ Սամ հիմա ժամերով են թողնում դուրս գանք ու երեխաների հետ զբոսնենք, հյուր գնանք, իսկ երկրորդ ֆազան որ լինի, այլ ժամանակային սահմանափակումներ չեն լինի։ Սպասում ենք երկրորդին համել, հենց Իսպանիայի մեջ, օրինակ Բրազիլիայից հյուսիս գնալու համար ինքնաթիռ չկա, դեռ փակ են, այդպես ասած, մարզից մարզ գնալու ճանապարհները։ Հաստատ ոչ մի բան չի բացվել։ Հարամնից հետ բացվել է։ Չէ, ֆոտո ստացեցի։ Հեղին ջան, ձեր գեղեցիկ թթխմորով հացերի տարբերակը հայերենով չունեք, կդնեք, երբ ժամանակ գտնեք, գիտեք, փորձել եմ, լավ է ստացվել, բայց ռուսականով եմ դիտել և չանկանայի իմանալ, որ քաղաքում եք, եթե գաղտնիք չէ։ Ուզում եմ հասկանալ, ինչ կապ ունի ռուսականով հացերը իմ քաղաքին, որ քաղաքում բնակվելը։ Կդնեմ հայկականում են, ինձ թվում է, այդքան ռուսերենից հետո բոլորը արդեն նայեցին, հա, բացում եմ, վայ։ Ապերին էլ կտաս։ Բոլորը մեկ էլ չի խոսում, մլավում է, ամս ես ձայները անում։ Սպես ինչ աղել ասում, մենք գրանադա հեզում ենք, Աննա ջան, բայ Հեղինե ջան, աստվածտա ամեն ինչ իր տեղն ընկնի ու բոլորս էլ շարունակենք մարդավարի ապրել, լավ մնացեք, քար Շողիկ ջան, հույսեր ունենք, Ֆրանսիայից, Ֆրանսիա իսպանյան ժողովուրդը շատ պարտաճանաչ ասել է ինչ է կատարվում, ենք ուրիշ երկրներից հետևորդներ չունենք, իմ տղան էլ է ուտում մատիկները, չգիտեմ ինչ կարելի է անել, Սիրարփին ասում, Սիրարփի ջան, արքանել էր ուտում, Լուսինը մինչև հիմա ուտում է, արքանել էր ուտում, արքայի հետ պայմանագիր կնքեցի, աշխատեց, ասեցի, որ դու ուժեղ ես, ես գիտեմ, դու կարող ես,
մի գովեստի խոսք է, մի իրան վերհանեցի, մինչև չգիտեմ, էլ թակավորական է բոլոր բարձունքներում կանգնացրեցի, որ դու հերոս ես, ես դու կարող ես չուտել խոսք դուր, խոսք դուր, այդ Pinky Promise արեցինք մի քանի անգամ, ոնց որ երթվեց, խոստացավ, աշխատեց, հա հետո չեն նվերներ էլ էինք տալիս, որորը որ ստուգում էի մատները կերած չէր, ինչ-որ մի բան էինք տալիս, աշխատեց, հիմա բեկը, բեկն էլ ա ուտում, շատ վատ ա ուտում, ահավոր ուտում ա, ասում եմ արքան տես կարողացավ, ես ենց, իսկին պետք է մի քիչ ստեղով մտածեն, ներվայն անում են, ինչ են անում, Լուսինն էլ, Լուսինը նենց տարիքում ա, որ հա, ինչ-որ սենց ներվային բաներ ունի, որ դասանում, դեմքն ա պոկում, հոնքերն ա քաշում, մատերն ա ուտում, ու այդ պես, Լուսին ջան, հանգստացի, ինչ ա, սկսում եմ մեդիտացիա, իրանց մեջից ա, ինչ-որ, չգիտեմ, բայց այն բաները կսեցի, այն դառը, ինչ էր, առա, անուն ուներ, ինչ-որ մի բան խորուր տվեցին, այդ էլ փորձեցի, համը սովորեց, այդ էլ կերավ, հետո արդեն իրան որ պաչ պչում է, դեմ մատները, որ բերանը, դառնանում էր բերանս, ասեցի, համ ինքն ա դառնանում, համ ես, Երանի ձեզը, որ սպիտակ մազ չունեք, ասում է, ես 20 տարեկան եմ ու արդեն կա, ես երբ եմ ասել, որ ես սպիտակ մազ չունեմ, ժողովուրդ ջան, դա թյուր, բանը, ինֆորմացիա է ձեզ եկել հասել, ես ունեմ սպիտակ մազեր, երեք եմ ներկել մազերս, երեք, հա, երեք եմ ներկել, ու այլևս մի քանի շաբաթ չեմ ունենալու այդ սպիտակ մազերից, հա, ֆրանսերեն ա գրել, բոնժուր հեղինե, tu disais dans une vidéo que tu avais étudié le français étant que française d'origine arménienne, je n'étais jamais entendu parler en français dans tes vidéos. Comment ça se fait? Pourquoi vous avez quitté l'Arménie? L'Arménie parce que vos parents habitent à Erevan. On se rascan nous-mêmes, in Michelov, mais Arpere, Roberta, Grochi Roberta. Ուզում եմ իմանալ ինչու Հայաստանում չեմ ապրում, քանի որ ծնողներս այնտեղ են ապրում, ինչ-ինչ պատճառներով ուզում ա ճշտի, ախ ժողովուրդ ջան, Ռոբերտ ջան, ախպեր ջան, բոլորս էլ հիմա ամեն մեկս մի տեղ ծրվել ենք, մեկս ծնողների հետ, ես իմ ջարս ծնողներից մոտ է եկել, հետո իրանք որոշեցին հետ գնալ հայրենիք, գնացին ու այլևս չկան, կգնանք էլ մի օր, հրամյան մի հարց ունեմ, ձեզ թթխմորը պատրաստել եմ ձեր ասած ձևով, շատ հաջող ստացվեց, բայց մատնաքաշ եմ թխում էդ թթխմորով, էդ օրը փափուկ ա լինում, մատնաքաշը փափուկ չի կարելի, խրտխրտան հաց ա լինում մատնաքաշը, բայց հաջորդ օրը շատ ա չորանում, ոնց որ մի ամսվա հաց լինի, ինչ խորհուրդ կտաք, խնդրում եմ պատասխանեք, նախորդ շնորհակալ եմ, աղջիկներ ջան, եթե ունեք ճիշտ խորհուրդներ, գրեք, խնդրում եմ բոլորից շնորհակալ եմ. Նախ ասեմ, մեր տնական հացերը, ժողովուրդ ջան, խանութի հաց չի, մեջը ինչ ասես գցած չէ, պահպանիչ նյութեր չկա, տնական հացը այդ օրը ինչ կերակ, կերակ, մնացածը փաթաթեք տոպրակով, ամուր, դրեք սառցարան, հաջորդ օրը, որ հանեք նորից ջեռոցում մի քիչ տաքացնեք, թարմի նման կլինի, բայց եթե պահեք օրերով, մատնաքաշը մանավանդ ավելի բարակ տափակ հացա, չէ, ավելի ոնց որ շուտ ա հնանում, տնական հացը այդպես ա, առաջի օրը թարմա, այդ օրը ես շատ եմ թխում, որ մի քանի հատ մի անգամից թխում եմ, հենց սարեց մինչև վերջ, սարեց տոպրակով պինդ փաթաթում դնում սարցարան, ու արդեն երբ ուզում եմ, մի շաբաթ հետո, երկու շաբաթ հետո, երեք շաբաթ հետո անգամ, հանում եմ, դնում եմ ջեռոց, մի քիչ տաքանում ա, թարմ թխած, խրտխրտան հավեսին հաց ա լինում, տնականը այդպես ա, ոն Այրա Պողոսյանը պատասխանել ա, Այրա Պողոսյանն էլ ա պատասխանել, ասում ա, քիչ պատրաստեք, որ հաջորդ օրը չմնա, չորանա, մի խոսքով, Այրա Պողոսյանը իրեն պատասխանել ա, եթե ուզում եք գնացեք, դուք էլ կարդացեք, Հրանի ջան, որ Արամը գնաց կոֆեի հետևեց ու դու այդ պահին տեսախցիկ անջատեցիր, հետո միացրեցիր, հենց այդ պահից ես հասկացա, որ խոսալու հավես չունես,
ուրիշ ժամանակ այդ ընթացքում հասցնում էինք մի մասշտաբի հարցեր քննարկել, մեծ մասշտաբի հարցեր քննարկել։ Մարիամ B գրվածա։ Մարիամ ջան, հա, երեքի չավիշ չունեի։ Երեք սենց օր է, այսօր էլ սենց օր է։ Վա, ես էլ ասեմ, մի հայ բլոգեր ձեզ էր նմանակում, այդ ինչ լավն էր, երևի Միշելի մասին եք ասում, առաջի անգամ, որ ծիծաղել եմ ինձ նմանակելու վրա, հետո ոչ մեկի մոտ չի ստացվել, ասենք մի քանի բաներ նայել եմ, ուղարկել են հետևորդները, իբր քեզ էր նմանակում, Միշելին էլ լավն է, ձայնի սինտոնացիան նույնիսկ, անգա, բայց արքաս մի քիչ լավ չէր արել, արքան լավ չէր, ռադիլը, կրակադիլը լավ չէր, Հեղնե ջան, դու հաստատ շաքար չունես, մեզ իմ շաքար ունենալ չունենան, ասումա, որ այդ լիքը, լիքը-լիքը սուրճի բաժակները կարողացար տեղ հասցնել առանց ձեռքերը դողացնելու, ուրեմն հաստատ շաքար չունես, հա, շաքար ունեցողների ձեռքերը դողում, հա, դու տեղ եկես Արամ, ես գիտեի ալկոհոլ օգտագործող մարդկանց ձեռքերն է դողում հիմնականում, որ այդ տենց էի մտածում, այսինքն այդ մարդկանցն էլ փաստորեն շաքար ունեցողները, էլի բաժակները դուրսն էին, Հեղնի ջան, ճիշտն ասած ոչ լուրերն եմ լսում, ոչ էլ թողնում եմ, որ այդ թեմայով իմ մոտ խոսեն, ասեմ, որ տալս ապրում է Շվեդիայում ու ոչ մի կարանտին չի եղել, այնտեղ ինքն էլ մի Շվեդիայում, մի ամիս պարկած է եղել տանը, ըստ երևույթին վիրուս է եղել մոտը, շտապօգնություն են կանչել, եկել, բուժում են նշանակել, գնացել, մեզ մոտ էլ Ռոստովում մարդիկ հանգիստ են, ամեն մեկը իր գործին, մի խոսքով հարազատներս մեզանից հեռու, Աստված պահապան լինի բոլորիս ու համբերություն տա, Քրիստիկ Ավետյանն է ասում, հա Քրիստիկ ջան, թող մեզ համբերություն ա պետք, անխելքներին էլ խելք ա պետք, որ մենք էլ դիմանանք, բարձրին որոշեցի առաջին անգամ գրել, թե պետ վաղուց եմ հետևում, Հերմինե Զազոյանն ա գրում, Մոլի սիրիալ նայողի նման ոչ մի վիդեո բաց չեմ թողնում, շատ հաճելի է ձեզ դիտելը, որտեղ շատ համակրելի, գրագետ, խիլացի ու հումորով եք, ամեն անգամ մի բան վերցնում եմ ձեզանից, ինձ հետաքրքիր է, դուք Մարալիկի Յայլոյանների հետ ազգականներ եք, Արամ ջան, ոչ, քիչ կան Յայլոյաններ, դրա համար երևի մտածում են, դուք բարեկամ եք, եթե Յայլոյան եք, այդտեղ բեկին քաղցր-քաղցր խոսքեր, արքային կոմպլիմենտներ, ինչ լավ անեղանում բեկը, Հեղինե ջան, իրոք այդ վիրուսից էլ մի խոսեք, ամեն մարդ ինքն իր համար թող որոշի, քեզ սազում է ուրախ զվարթ պոզիտիվ թեմաներ, որ բոլորն էլ ցրվեն, ամեն ինչ կանցնի կգնա, Ալիսիա Լյուբիմովանը ասում, ամեն ինչ չի անցնելու, չի գնալու, Ալիսիա ջան, Քանզի վասնզի մարդկանց պետքա ասես, խոսես, տեղյակ պահես, իմանալ տաս, որ չասես քեզ դնես եթերային ինչ-որ մեկի տեղ, հրգիրիներս, եկեք այսօր խոսենք բնության մասին, եկեք այսօր սավառնենք, էս անենք, էն անենք, ծիծաղենք, ժպտանք, ուրախանանք, ոչ մի բան էլ չի լինի, եթե մի քիչ ռեալ պետքա լինես, ուրախ տրամադրիչներ ինձ թվում հնարավորին չափ, ոնց կա, ինձ թվում համատեղում եմ, էն էլ, որովհետև ես առանց, ասենք, առանց հումորի, առանց ինչ-որ թեթև տրամադրություն տալու, փոխանցելու, ես ինքս չեմ էլ կարող, ես չեմ սիրում ծանրանալ, ինչ-որ ծանր թեմա առնել ու այդ չունեմ, ես բնականից ի ծն է, ի բնական է, ինքս թեթև հավեսին, հումորով, այն ամենը չգիտեմ ինչ իրավիճակն էլ, ինչ-որ տեղ հումորով թեթև անցկացնելու բնավորություն ունեմ, ու այդպես էլ փոխանցում եմ, բայց ուր մնաց ընդհանրապես չանրադառնալ այս կատարվածին, այս իրականությանը, դա առնվազն պետք է ապուշ լինես, այդ էլ տենց չեմ, ինչ անեմ, ջուրը լավ գնաց, հա, Հեղինե ջան, հետաքրքիր կլինի, որ գնաք մարդ հայնց խանութ, բաղուց չեք գնացել, հետաքրքիր կլինի,
Anuş Galayan can, aç kız dümer. Dümer verçin vlogi. Marta hiç hanutu vlog nesnel. Menk hima 2020 թվականում ենք. Marta hiç գնացել ենք վերջին անգամ եւի 18-ին արամ. Արդեն մի տարի է փակ են իրեն խանութը փակել են։ Հիմա էլ Հայաստանում են։ Անկամ բանից էս հետ մնացել Անուշ ջան։ Ով սիրում է հեղնային թող լայքի կոմը, սպասիս մատ լայք անեմ էլի։ Անուշ ջան, դու քո մատ հեռախոսով գնաս լայք անես ու 20 հոգի լայքեր արել, պատկերացրեք։ Մի քիչ կպատմեք դեր եւ արամի ընտանիքից երիտասարդությունից։ Մարդը փորձել է հայատար գրի, բայց շատ սխալներով, բայց reply-ները նայեմ էլի։ Մարինե Մարկարյան ջան, տարասխալներով ես գրել հեղինեն, որ տեսավ, չէ, ձեզ չի ների։ Իսկ Նարինե Դավթյան ջան, դուք ինչ եք լատինա տարու տարասխալներով Մարինե Մարկարյանին ուղել, գոնե մարդը հայատար ա գրել։ Գայանե Ուստյանն էլ ուղագրություն ուղելով իջել ա։ Երեխի ջան, ես ոչ մեկին, որ ուղում եմ, չեմ ուզում վիրավորած լինել կամ նեղացնել, գրել են, որ չնեղացնեք, ես իմինչ, չեմ նեղացնում, էլ եմ ասում, քրոջ պես, եթե մոր տարիք եմ, մոր պես, ընկերուհու տարիք եմ, ընկերուհու պես, ուղակի ասում եմ, ոնց որ ախպերական, ասում եմ, որ ասենք ես սենց ա գրվում են, նենց ա գրվում։ Պատմել եմ հին բլոգերով, որ նայեք, մեր կյանքի պատմությունը մեր պատմությունն ա։ Երբ եմ պատմել, չեմ հիշում, բայց երևի հարց ու պատասխաններով։ Հերոն ջան, այս 5 տարվա մեջ, որ բնակվում եմ Որոնեժում, առաջին անգամ ցավով կարող եմ ասել, ուրախ եմ, որ Հայաստանում չեմ։ Երբ նայում եմ, թե ինչպես են պահանջում այդ դիմակներն ու ձեռնոցները գրել, սիրտս կանգնում է։ Այսօր ես էլ մամայիս ասեցի, խոսում էի, ասեցի, չդնես, չդնեք։ Ասել եմ, չեմ վախենում, մաքուր օդում, բաց տարածքում մարդը պետք է օդ շնչի, ոնց կարող է այդպես բան լինի։ Դու գանքներն էլ չտակ ասեցի, ասեք չունենք, ինչ պետք է անեն։ Ուրեմն թթ խմորի վիդեո էի նայում, նշանածս տեսավ, ասեց սովորի, սովորի, էլ ինչ հարց, որ հաստխել չիմանաս։ Վերջը թթ խմորը սարքեցի, անունն էլ ինչ արևիկ, ինչ բան հեղինե եմ դրել, Դիանա Նարցիսյան ջան, ինչ լավ անուն ես դրել։ Հեղինեն ջերմություն ա սիրում, ուշադրություն ա սիրում, ուրախություն ա սիրում, կգերագրես, համով ուտելիքներ ա սիրում, լավ ալյուր կտաս իրեն, լավ կխառնես, մի քիչ տակտեղ կդնես ու լավ կպղպջա ինքը քեզ համար։ Հելեն ջան, Ֆրանսիայում խանութներ բաց են, շատ վայրեր։ Ֆրանսիայից լավ ինֆորմացվեցինք, հա, ասում են հունիսի 15-ից կբացվի, թե ինչերը սահմանները, ռեստորանները, կինոթատրոնները դեռ փակ են։ Հա, հուսանք Աստված խելքի գան, Աստված տա խելքի գան եւ Աստված բոլորին իմաստություն տա։ Բոլորս այդ հույսով ապրում ենք։ Հեղինե ջան, անգրագետների ու անտակտների ասացները բանի տեղը մի դիր, շատերը նախանցիցել հիմար բաներ կասեն։ Ահ, մեկ ա իմ համար։ Դես ոչ վատ եմ ասում, ոչ էլ դրանցից ինչ-որ չգիտեմ, հուզմունք ա գալիս վրաս։ Ուղիղ որ կարդում եմ, ընդհանուր որ բարձրանում եմ կարդալով, ամեն ինչ կարդում եմ, չեմ ուզում այն ինչը, որ աչքովս ընկավ, որ չեմ խուսափում նեգատիվ կարդալուց, այդ եմ ասում։ Ես զարմանում եմ, լուրջ զարմանում եմ, ես Ստեփանակերտում եմ ապրում, մեր մոտ մի օր կարանտին չեն տվել։ Օհա, ես չի մտածի, չգիտեի, որ ոչ մեկ դիմակ չի հագնում, ամբողջ Արցախում 13 հոգի են հիվանդ ու փառք Աստծո ուժեղ ենք։ Դե պետք է ոնց որ ուժեղները փորձում են օրինակ ծառայել թույլերին, բայց դե թույլերին արդեն ոնց որ այսպես ասած վերցրել են։ Հեղինե ջան, ես համ շնորհակալ եմ Սոֆիկ Հովանեսյան ջան, կոմպլիմենտներ ասել եմ, չէ, չեմ կարդում ժողովուրդ ջան, առանց հետ է գողոքներ ա մեկ-մեկ գալիս կոմենտները, ինչի ես կարդում, երկար ես կարդում, բայց դե ես ձևով ձեզ հետ շփվում եմ, գոնե մի քիչ ոնց որ ծանոթանում եմ, էլի եմ ասում հայատար գրեք հնարավորին չափ, ձեր նկարները դրեք, որ դեմքով էլ ճանաչեմ,
Երևի հերիքա։ Ժողովուրդ, ինչ եք ասում, չեմ լսում, չեմ տեսնում ձեր ձեռքերը։ Հեղինե ջան, եթե կարդաք իմ մեկնաբանությունը, կխնդրեմ պատմեք ինչպես հայտնվեցիք ԱՄՆ-ում։ Շատ հետաքրքիր է, կարծում եմ հետևորդներին ասել եմ, այս մասին խոսել եմ, ծնողներս էստեղ էին, մտածեցին էստեղ մեր ապագան ավելի լուսավոր ու ջերմ կլինի, մեզ էլ հրավիրեցին այսպես ասած, որ ասեմ շատ ոգևորված էի, որ գալու եմ, շատ լավ, մտածում եք գամ, մի քիչ կմնամ, հետ կգնամ, հետո եկա արմատները զգցեցի, մնացի։ Հանջան բեկին արքային շատ-շատ պաչիկներ եմ անում, այդ ինչքան ա բեկը վազվզում, չնգնի իր անվնասի հանկարծ, բեկի էներգիան, դեն իրա նորմալ տարիք հա, երեխիք պետք ա վազվզեն, մեկ-մեկ էլ ընկնեն, ոչինչ, շատ ուժեղ չվնասվեն կարևորը, այդ վերքերը մեծանում են, ընկնում վերընկեն ու մեծանում են երեխեքը։ Ոխ, հեղս կշվում եմ քո համար։ Լավ էլ երեխեք, խնդրում եմ էլի, պետք չի տենց, հեղս։ Պիցցա է խմորը կասեք, ոնց եք սարքում, որ փնտրեք ինտերնետում հեղին է պիցցա, պետք ա տա, ինչ փնտրում եք, աննս գրեք ու այդ ձեր փնտրածը։ Տիկտոկում կարևոր չի տղա թե աղջիկը, ու այս շուտվա մասին ա, այս շուտվա վիդեոտակա, հեղնե ջան, տիկտակ չի, տիկտոկա։ Ժողովուրդ անգլերեն չեն ասում տիկտոկ, ասում են տիկտակ, ես ոնց որ հայերեն թարգմանում ասում տիկտակ, տիկտակ չեն ասում, տիկտոկ, տիկտոկ, ես հավ ռուսերնի ու ասում են շապինգ չի, շոպինգա, անգլերեն ասում են շապինգ, թե կուզ ոյովա գրվում։ Հայտյանք սովորեցնեք սուշի պատրաստման ձևը, պատրաստել եմ արդեն Սեդա Հովանեսյան ջան, գրում եք հեղին է սուշի։ Սա պրիդյոցը արմյանսկի ուչից, հուսերենիս մարդիկ են, ինչքան եք զզվացնում, ինչքան օրինակ, մետ չապ գրեք, խնդրում եմ, 100, 200, 1 կիլոմետր, 2 կիլոմետր։ Հեղինե ջան, գարաժը չեք մաքրի, հավես վլոգ կլինի։ Աննա ջան, օպերատորը ասել է, գարաժին չմոտեն, ասել է, բացելու եմ, հանելու եմ, ինչ կա, չկա, դուրս եմ թափելու ու մաքրելու եմ ես, կարա չնկարահանի, դեմա։ Ահ, բայց ես ուզում եմ նկարահանեմ, ինձ հավեսով կնկարահանեն, եթե նա էլ ինչ ունեմ Հայաստան ուղարկելու։ Այ, ժողովուրդ, ու իսմ երկար ծանոթությունները, ոնց են ինձ ճանաչել, պերաշկու բաղադրատոմս։ Արքան ու բեկը հայերեն լեզվով խոսել չգիտեն, չէ, չգիտեն, այո, չէ, ասում են, հասկանում են, բայց չեն խոսում, ոչինչ, կխոսեն։ Հեղինջան, երեխաների աճման շրջանում պետք է շաբաթը 3 անգամ խնձորի և գազարի հյութը միասին օրը 2 անգամ խմացնես, այն նպաստում է բոյովացմանը, և ինչու չէ բասկետբոլ, վոլեյբոլ, այն սպորտը, որը թռչկոտելու հետ է կապված, դրանք բոյովանալու առաջին գործոնն են, Արուս Սահակյանն է ասում։ Արուս ջան, ես միևնույն է մտածում եմ այդ գեներով ա, ինձ թվում ա ճիշտ եմ մտածում, սաղոր գազարու խնձոր են ու բասկետբոլ են խաղ, ասեց աշխարհամնա բոյով երեխեք լինի, օրենքով, ճիշտ ա, դի արդեն է բոյները ու հասած ծլներ, այդ են անում, կերասները գազարու խնձոր, գազարու խնձոր ու ամբողջովին տեսել եք ոնց են խաղում, իմ միջայլոց ստեղ ծնողներ կային, Արամ, ես ուրիշ բանով ժպտացի ես, դու ասա, ինչ էի ասում,
Եկեք բացեք ջուր խմեմ մի րոպե։ Այսօր շատ ուժեղ շոկ եմ ապրել։ Ամուսին էր ասում, որ Արմակին հոկեյ էր տանում, ասում անդե ծնողներ կային, արամ արդեն սրսկել էին, որ տենց բոյովացել էր երեխեն, ասեցիր, թե մտածում էին։ Տանում էին, սրսկում էին։ Սվադուխը չես տարել։ Չեմ Արմակը ասում, ասում, որ տենց որ ինձ տանի եկ, տենց սրսկի եկ, ես կլներ են կլներ, բոյկը բոյովանա, ինչ-որ ոսկրա, ոսկորի մեջ էին սրսկում, չգիտեմ ինչ էին սրսկում, որ բոյովանա, հատուկ Խոշորանա, ոնց որ բոյովանա, հասակի համար ասեցիր, կա տենց բան, բայց ինչ-որ վտանգավոր պահել ունի, ինչ-որ, չգիտեմ որտեղից են սրսկում, ողնաշարից մի գուցե, բայց մի բան են չէր, բայց անում են, չէ, ինձ թվում է հասակով, այդ բոյը մի քիչ ուրիշ է, բասկետբոլով լիներ հիմա, դե տեսնենք, հլը փոքր են, եթե լավ բոյովացան, ուրեմն իրոք այդ գազարն ու խնձորն ու բասկետբոլն իրանց գործը արել են։ Հայնության, ով հայնում, նույն է, Արուշճան ենքան է դուրս եկել կոմենտըտ մի ատել էիք արդալում։ Այսօր ավարտական քննությունը Սեր համալսարան եմ ավարտում, ապրես Լիլիթ Ալեքսանյան ջան, շնորհավորում ենք, ավարտել ես, ու ասեմ, որ հենց Բրյուսելն եմ ավարտում, ֆրանսերեն բաժինը, քանի որ մի քիչ լարված էի ու նույն բանը անընդհատ կրկնում էի, ասեցի, դնեմ ձեր վլոգը նայեմ, նոր անցնեմ քննության, Լիլիթ Ալեքսանյանն է ասում։ Լիլիթ ջան, հուսով եմ մի քիչ հանգստացար, քննություններդ լավ հանձնես, բարոխերով ավարտես, ինչ ասեմ, քեզ լավ բարի բախտ եմ ցանկանում, առողջություն եմ ցանկանում, բոլոր ավարտողներին եմ շնորհավորում, երեխեք ջան, այս տարի երևի ձեր ուզած ձևով չեղավ, բայց ոչինչ, միշտ մի լավ բան դուրս է գալիս, այս բացասականը իր հետ միշտ մի շատ լավ դրական բան բերում է, թող ձեր համար ոչ ստանդարտ ավարտական եղավ, բոլորի պես, ձերը տարբեր եղավ, միգուցե ձերը հատուկ է, մի ուրիշ հատուկ հաջողության եք դուք հասնելու, երեխեք ջան, սիրտս ցավում է այս երեխեքի համար, որ սենց այն ձևով, որ ի վերջո ինչ-որ բան կա էլի դրա մեջ, այդ ավանդականը ուրիշ է ամեն ինչի, այդ արարողությունները, ավարտականները, սովորական իրարով ընկնել է երեխեքի այդ օրերին, հուշեր է, որ երեխեքը մի խոսքով լավ, ես ձեզ տեսել եմ մեծ թենիս վլոգից, բայց հետո հետ եմ գնացել ու նույնիսկ հղի ժամանակները տեմ տեսել իմ սիրելի Հեղինե ջան, ապրես Սյուզի ջան, հղի երևի շատ չեմ եղել յութուբում, մի քանի հատ վիդեո պետք է ունենանք հղի, չէ, կաթա եմ թխել, բուլկի եմ թխել, ինչի՞ս ես էլ եմ հետ գնալու նայեմ, հա, տեսնեմ ինչ եմ արել հղի ժամանակ, առաջի տեսանյութս ասել եմ, չէ, որ ջնջեցինք, ինչի ինչի, մի քանի պրինցիպիալ բաներ կար, որ ես սխալ էի արել իմ կարծիքով, նախ հայկական խոհանոցից չէի պատրաստել, մի բան իմ առաջի պատրաստելիքը պետք է լիներ հայկական խոհանոցից, երկրորդ եկա ու ասեցի բարև ձեզ, իմ անունը Եղին է, բարև, չպետք է լիներ այդպես, ասեմ մտա ստանդարտ, ահ, հետո էլ զգեստիս վրա կետիկ կար, զգեստ չեմ է տակ, այդպես, սվիտեր էի հագել մի հատ, ու շատ հոգնած էի, շատ հղի էի, ուշ սկսեցինք, այն որ Պոլե Չուձեսի վախտ խաղացողը ուզբեկեր ասումա, ես բազմաերեխատեր հայր եմ, ունեմ 13 հոգի, Յակուբովիչն ասումա, եթե հիշում ես անունները, ասա, Լեյլա, Ջամիլա, Մամեց, Սանդրբեկ, Մութարբեկ ու վերջել չեմ հիշում, ես ինչ էր, ինչ եմ արդրել, ինչ եմ ասել, եվ երեխեքի ազգան, անվանը ծննդյան թվերի համար, էի չեմ հիշում, այդ Պոլե Չուձեսն էլ չեմ նայել, այդ մի ռեպորտաժը բաց եմ թողել, Սուսաննա Գաբրելյան ջան, որո՞ն եք հիշես տոս երեք երեխուց, ասում եք էլի, երեխեքի անունները չեմ մոռանում, կարող եմ մեկ պահի տակ, սենց որ անցնում են, ասում արքա Արան, արքա Արնակ բեկ,
խառնում եմ, բայց ծննդյան թվերին, իմ խնդիրը ծննդյան թվերի հետ է։ Ես WWG1WGA Հրանուշ Թինա գրել։ When we go one, we go all։ Այդ է գրել։ Երկար բարակ չխոսամ, հասկացողները ինձ հասկացան, քյուն էլ հասկացան, ինչ եմ ասել, քյու որ ասել եմ։ Հենյան, խնդրում եմ, ինձ հետ վերադարձրեք իմ զավակին, Բեկիս։ Ես հիշում եմ, որ Բեկին ես եմ ունեցել, նույնիսկ ժամանակից շուտ, երկու շաբաթ շուտ ծնվեց, Բեկը ինչ ապրումների մեջ է, ինչ ծանր, ստրեսադեպրեսիոնական շրջաններ էր մեզ մոտ ընտանիքում, կենցաղային ինչ-ինչ խնդիրներ եւ այլն եւ այլն։ Դեկտեմբերի 25-ին էր ասել բժիշկս, Քրիսմասի օրը պետք է ծնվեր, ծնվեց դեկտեմբերի 8-ին ու պատրաստ չէ, նույնիսկ շորերը չէի հարթուկել, ու տենց կներեք իհարկե, ջրերս գնալով սկսեցի հարթուկ անել ու բանել էինք առել, մի հատ փոքր սենց բասինետ էինք վերցրել, դե Բեկ արքան այն ժամանակ մի սենյակում ենք, արքան այդ թադլեր իր այդ մաճակալն ուներ, չենք կարող երկրորդ մաճակալն էլ ոնց որ տեղավորել, մի հատ փոքր բասինետ վերցրեցինք, մտածինք մի երկու շաբաթ հլունենք, կհավաքենք, ես արագ սենց սխմված հարթուկ էի անում, ամուսինս այդ բասինետներ հավաքում, այնքան հետաքրքիր օր էր ու հետո անձրև եկավ, հետո ու ես հիշում եմ, որ ես եմ ունեցել իմնա, Բեկը մերնա, մեր զավակնա, այսով էր ուզում իմ երեխուն, Մարի Մարգարիտներ ուզում, չէ Մարգ ջան, նա մերնա, 100% հիշում եմ, երևի հերիք հա, ժողովուրդ ջան, գլուխները տարա, չէ, բայց ոչինչ, խոսացինք, գոնե մի քիչ տեսավ, ինչ էր ասում, ծանոթացա, զրուցեցինք, էլի լավ էր մի ձևով, Արամչիկ, երբ է ես կյանքում Արամին Արամչիկ ասած կամ, սա պրեմիերա էր, ուղիղ եթերում չէ, բայց եթերային պրեմիերա էր, որ ես ամուսնուս կյանքում առաջին անգամս 24 տարի ասեմ, 23 ու ինչքան տարիա միասին ենք, առաջանքում ասեցի Արամչիկ, Արամիկ ասել եմ, ասենք ինչ-որ որ պատկերացնում եմ իր մամայի փոխարեն, ասեմ, ոյ Արամիկը սենց-սեն, իր մամայի փոխարեն էլ եմ մեկ-մեկ խոսում, բայց ռուսերեն տարբերակը չէի ասել։ Ես ինչքան ծիծաղոտ եմ, Արամչիկի վրա եմ ծիծաղոտ, ես վլոգի վերնագիր դնել ենք Արամչիկ, թող լինի, ինչու չէ, ինչու ոչ, Пусть будет. Գնանք Արամ, այլևս, նենք տեսնենք ինչ ենք անում, ժողովուրդ մենք նենց լոդրական, ալարկոտ էներգիա է եկել, ասում ա ոչ մի բան մի արա, հա տղես, հայ։ You know, I actually now want to do a video for Red Bull 4. Okay. Ոնչ վիտո է ուզում անի, Red Bull 1-ը, չէ Red Bull 4-ը։ Դա հայի պատչ եմ մի հատ։ Նսյապա, որ մեկին ասում եմ երկուսն է գալիս են, մտացում են իրան եմ ասում, են եմ մտացում է իրան եմ ասում, որ երկուսն է սենց գալիս են, ես եմ օգտվում, մերն եմ ես ձեզ, երեխեքս, անուշներս, I love you guys. Արնակ ջան, Արնակին հարտարի չեմ պաչել, էլ ինչ պաչել, դսող դեմքը մազա, լավա, ում համար լավա, ում համար ժողովուրդ, եկեք ես վիդյոյի տակ, բրնեմ փոլ սարքեմ, Արնակը սափրվի թե չսափրվի, որոշենք, հլը տեսնենք, ասենք մեծամասնությունը, մաջորիթին, ինչ ա ուզում, ուզես մի հատ յութուբում փոլ անեմ, ինչ որ ուզում, Okay, YouTube-ում անելու եմ, այդ community-ում փոլ եմ դնելու, Արնակը սափրվի, թե ոչ։ Ու պտի չէ ասեք։ Ոչ պեկ, okay։ Ու պտի չէ ասեք։ Ասենք ոնց ասեն տենց էլ կանես, Արնակ։ Ոնց ասեն տենց կանես։ Որ ասեն թրաշվի, թրաշվի։ Okay։
Բայց պատահասն չէ։ Բայց պատահասն չէ։ Ես ուրեմն կանցարկեմ, որ նո ոթան։ Գնա կանցարկի, որ լավ, հլա անեմ, տեսնեմ ինչ են ասում։ Չէ, ոնց կուզես, տենց է կանց, բայց ինձ հետաքրքիր է, համար մեկա։ Ուղղակի ինձ թվա, որ շոգ է ամառամաշկդ, որ չփչանա, որ ոնց որ շատ լավ մաշկ ունենաս, հետո բոյովանաս ավելի։ Մարդիկ որոշեն, օքեյ, թող մարդիկ որոշեն, բայց վերջի որոշումը առնակին է սա, երեխես ոնց կուզի։ Դասեց, ինչ ուզեց։ Ասին թրաշվի կթրաշվի։ Նո։ Բայ։ Ես բեկի ձայներից եմ անում։ Նոր ես պապան հետ էին խոսում, որ ասում ենք առնակի ընկերներից, ում ծնողներն էին, որ ինչ-որ բան պետք է սրես կեն, որ բոյովան էր հաշի, հա։ Բայց նա հիշում, որ դուք կարայք անեք, բայց չարեցի, որ ինձ չեք սիրում, չեք ուզում ինձ լավ կյանք ունենայի։ Քո կարծիքով բոյովների կյանքը լավ է, խեղճերը գիտես ինչ դժվար է իրանց, բայց իսկականից էլի բոյովների համար դժվար է, լիքը ոսկորի, հոդային պրոբլեմներ են ունենում, հետո ուզում են տեղեր կա, ուզում են մտնեն գլուխը խփում են, շիշկա, մշտականց տեղը շիշկա, հա՞։ Որանում են իչեն, հետեց որ իչը որանում են իչեն, գլուխը տարիս են։ Ինչը բոյը հարցը չէ, իրանց շաշությունն է, որ շաշությունից է, որ գլուխը խփում են, դա որ մի քիչ մեկ-մեկ շաշը լիներ, գլուխը խփի։ Չէ, բոյով լավ բան չի, չէ, բոյովը շատ դժվար է, քո իրանց վրայով բան չեն գտնում, հագնեն շալվար, կարճ շալվարներ են հագնում, տակից սպիտակուր բաներ են ունում։ Հաջան։ Որտեղ զրապտե երեքի սեքշն, թինեյջեր սեքշնից առնեն, դա ինչ շարք։ Չէ, մի ասատենց, չէ, բոյովը լավ չի, շատ բոյովը, շատ բոյովը, ամենայի ասենք էլ մանը բասկետբոլիստների վիճակը խեղճերն է, հատուկ մեքենան է։ Բայց կարեմ մի ժամ բոլորին եք անցնեմ, ոնց որ մի քիչ ինջեկտ անեմ, որ բոլորը չդնեմ։ Օ, ես մտածում էի շատ էի ուզում, դրա համար չարեց։ Դու սենց լավ ես, խելքդ երկար ունի, սրանից լավ չի կարա լինել։ Ինչքան ա միշտ փող էքսպայր անի, ոնց որ ետ ես վեր կամպանի։ Մի օր կթողենք, մի օր մարդում պարզա լինելու, որ բոլորը ասելու են Արմեն ջան, թրաշվի սիրուն դեմքը տեսնենք։ Դու կարաս գնաս արդեն թրաշվես։ Արդեն կարաս գնաս թրաշվես, ասեմ քեզ։ Ուզում ենք, չէ, որ Արմենը ոնց որ իր գեղեցիկ դեմքը Երևանի վերջո արև տեսնի։ Էլ մի խառնի, թող մարդիկ լինեն։ Չեմ խառնում, ես կդնեմ, թող մարդիկ որոշեն, որ թրաշվի, ինչի չէ։ Դե չէ թրաշվի։ Դե չէ թրաշվի, կամ թրաշվի, դե չէ թրաշվի, կորոշենք, օքեյ։ Որ թայ լինի, կեսը կթրաշեմ։ Օ, չէ, տես դժվար լինի, որ հավասար լինի արդյունքները, կեսը կթրաշի, կեսը կթողի, խնդրում եմ, ուշադիր, ավելի լավ վերև ներքև, հավասար չենք ուզում, ես էդ էլ պակաս Արնակ ջան, էդ էլ ու պլց։ Որոշեցինք, տղես, ես հարցը լուծեցինք, ինչ նվա մայքի թլը սպիտակա մնացել առավոտից հակել ես։ Սկի մեջի կունելա։ Ոքե տղես, որոշեցինք, հարցերը լուծվեց, սովաս չես։ Բամաց ոտիտ է իր կցելու։ Բնացինք արան։ Մտանք, մտանք։ Կուշ։ Այս սիրանները չէ, ասաց թորոմում ընգնում են, ջերինը լավ դողնել են, կանի հատ ձերքիս վրնեցի ընգավ ծարից, այլ մտածում ես, որ այս ծարը ասում աշվական, ում չի թողնում սիրանը բոյովանա, արև տեսնի, կարող է տենց բան լինի, հետե ջերինը հենց արևի տակա, լույսը որ բացվում է, արևը ուղիղ վրան է։ Մեր ծիրանի ծավալ ենք, ենք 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 ենք
բան պետի փչեմ երևի, որ ամեն ինչ ուտում է։ Հիմա ծիրերի ցույց տվեցի, որ լոլիկները այդ ընկել լրիվ կերել էր։ Հիմա կարտոֆիլն է նույն ձևով ուտում է։ Մաս այն դիմացինը արա։ Ոչ գիտես այս ձերքի չէ կոտրել։ Հա։ Դե դի հավը գրել է դիա։ Չգիտես։ Չէ, հիմա չի գցում, ընդհանրապես չի գցում, բայց որ մանկությունը պատմում է, բեկին է հիշացնում, վառելը, ինչ-որ բան պայթացնելը։ Ուզում ջրերին հանեմ այս կողմասը, մի քիչ ստեղ նստենք, մի քիչ երեխեքիս հետ։ Ուղղակի նստենք, Լուսինա առավոտից դաս է անում։ Ես չգիտեմ ինչ անում, առնակը քնել է, առավոտը դաս արել, առավոտից արել է, ամբողջ ցերեկից քնել է։ Լիլ Lilith? Canela. That night. That night. I guess poker is an ash for love, sounds when it's on coin chain, Connelly. That night. Look at me, Melutona. I'm not going to be a man, Montage, montage. Liquor. Իքր է որ մեկն ասեմ։ Ինչա մամ։ Ես մտածեցի քնել է սիրտս, այդ որտեղ է։ Նոր եմ զարթնել։ Նոր ես զարթնել։ Հեյ, ճաշմեի հավաքվենք, այս դիմացն ինձ լավ հով է։ Միրգ ուտենք։ Արնակին էլ ասա։ Ստե թափթա մեր գրոպերը խեքի տողակի նստենք մի քիչ։ Այսօր չենք քայլելու, բա։ Մի փոքր սերունդի հետ։ Քայլ։ Արքա արամի չէ կուզի։ Լավ է, չէ ստեղ չար հայացքով նայում տեսնում բռնացրեցին։ Հա, կարող ես, այո։ Հա։ Ես ուզում բարի վարը։ Ուզում ալ։ Հա։ Հա։ Ես տարբեր ձայներ ահան։ Այո։ Գնա արքային կանչի ասա արի մաման պապան տան դիմացնեն։ Քայլենք։ Հա, ուզում եմ տունը նես տոթա, ես ինչ շոքեր ես սա։ Ինչ շատ չեք միացրել ես օր ինչի։ Մամ, look at the huge python։ Հա, տղես գիտեմ, մի հատ այսքան սարտ Black Widow, այդ որ փորի տակը կարմիրա, դրանք թունավոր են։ Այն ծառի տակներ կոշիկս հանեցի։ Կներեք, ես Black Widow-ներից վախենում։ Կենթանիների հետ լավ եմ տրամադրված։ Մեկը գրել էր նորը, ես քեզ նայում եմ, վատը չես, բայց որ տենց ատելությամբ ես լցված կենթանիների նկատմամբ։ Որ կենթանի։ Ճայերը, որ ուտելիքներ տանում են իներ։ Երբի աչքիս մենակ ճայերի ու սկյուրների մասին այնվե։ Ես շատ կենթանասեր եմ, իրականում շատ եմ սիրում կենթանի։ Մարդկանցից ավելի շատ կենթանի եմ սիրում։ Բայց այդ ճայերը, այդ հազար մի հարցեր կան էլի, որ չեմ, ու այդ սարդերը, այդ վախենալու թունավոր սարդերը։ Ուզում ասեմ, լավ տվեցի, սատկացրեցի, լղճեցի այդ սարդին, ով էլ չարեցի, դրա գցածը մահացու է։ Oh my gosh, ատ ուտեմ, անջատի գնում ենք քայլենք։ Մի հատ երեխեքի հետ, հինգ հատ իրար հետ։ Երեք ես ու ամուսինս, մինչև աշխարի վերջ քայլել ենք, այնքան ուշ։ When we are taking a walk. Ոն կանխելոք, կկան տանդում։ Get up there. Ոս պետքա չստեղ հետ հապտես արևս բան կա, մեջս պշեր կա։ Ոս ինչ ես ում դուրս կասենց դուրս այդ Արնակը ես թրաշտ մի մաս ասենց գանգուր ես կոմա գնաց է տպսել է մեր սանրի։ Սանր արնեմ կո։ Սանր մա։ Լուս, արկա, հերթով դուս է կան, հայ, դերասանները կինոյին է չի։ Ասացին դուրս կանք։
Հա մենք եթե ասի դուք կամ երկու րոպեն դի կապտանք նստենք բոլորս։ Փոքրերի վրա մի քիչ խոսացեք։ Իրանք եմ դի ծեր վրա խոսան։ Արնակ, դե ամանով գիլաս կա բերելի տղես։ Բերիր գրոպեն նստեք, հետո գնացեք, ես ու պապան փոքրեր հետ գնալու ենք քայլենք, բայց մի հատ հավաքվենք։ Մի հատ հավաքենք բոլորին մի տեղում տեսնենք։ Ջան, ուտեմ այդ փորդ։ Լուս ես որ ենքան ման է կարդ չստերըտ, որ հակնեի, տեմ չի կտեմ։ I'm not going on a walk. Ինչի? I'm not going on a walk. Մեզ հելը պետք է։ Ստեմակրը։ Չեմ տղես մի բաժակի սառուցով ջուր բերելի։ Մաման պապա կեց։ Մաման պապա դարձավ։ Դուրս դուրս։ Thank you։ Լուսը դե բրյանիկ էի առել, տեսար։ Բայ։ Բայց սիրում էի։ Ինչ կերալ որ։ Լավ աշկար լավ։ Մոտ էի բանը շիպնիկ չկար պանիրը, որ առնեի։ Մնացիները թեք անպանիր, մենակ բան են ուտում, ինչ անունը, ֆետա երեխեքը։ Ու իմ ուզածը չկար, պետք է մնացինը, մենակ լավ աշու պետք է պատատեն դատարկ ուտեն։ Հղջ երեխեքը, սոված ես թողել։ It's a front yard time. Ուղ բերետ չուլս։ Այդ ինչ ես բերել կեզ, ով պեջենի։ Արնակը պեջեն է, ապրես տղես։ Սա չեմ ուզում կամասին դու քայլես։ Վախ ես ինչ լավ ջուր էր։ Ստեղը կապչեցի չը մտացեցի, որ հիմա կնստենք։ Ես ինչ ծանր ես, եմ ուզում ուզի կորա։ Բեկ, կամ հիր։ Բեկ, կամ։ Ինչ ուշն էի խոտի վրա վազում։ Բա մեր խոտի վրա չի վազելու, հո ինչ այսօր վահադրությամբ խոտ ենք դրել մի։ Խոտ չեն դրինք իրան ակել ա։ Մեր վրա խոտ չի գալի, բա չեն ուզում այս խոտ ջրողը չեմ։ Անիմաստ ջուր ես փչացնում։ Ինքան լավն էր, կուտես։ Ինչ ենք անում։ Արա։ Փորձել ես ցոգոլուտ ես։ Ջահազած ծիրանան Արմենիայում, որ ծառը ցոգոլելում էր, երեքը գնում էին գողանալու, ցոգոլի էին գնում։ Ինչ մեզ գնում էին ցոգոլի։ Ուրիշի ծառերից թաքուն խաղում գրպաններն էին լցնում։ Դե ոնց որ ոնց ասեմ, դելիկատես ոնց են ասում, գորմեի։ Դելիկասի։ Դելիկասի էր, հա։ Անան դա ուրիշի ծառերից էր խաղում։ Շատ ավելի համով էր ուտում։ Մամ, Christmas, my friend, my cherry. Հա, քորիզը քինը կարող աճի, չերի ծառ ունենա։ Ինչ մի թքի տղա սիրուն չի։ Դիրմատների տարակուս ենք պտտացրա։ Oh my god, what's that kind of cherry? Սպիտակ չերի, սպիտակ կերաս։ It's like two cherries are mixed. That's the same as a giant guy, like Yeah, except for when this guy got squashed from the basketball commercial. Արդեն մի քան հարավան։ Մի քան արդենք ճանաչում, երեք քայլերից ահագին։ Բայց ինքան լավ օդ էր դուրս էլի, քա մարդ կար առանց դիմակ։ Շփտում էին իրար տեսնելուց։ Բարևում ենք, տանութանում ենք։ Oh, three! Don't! This is awesome! There's a trick where they pull them out. Rock! Yes, come on. Oh! Oh my! It's a grape! Այս մա խաղող այս մեկը։ It's like a grape, but this one is so cool. Oh, I got two. Նին նոր զարդնեց մենք ժամանակվանից, ոչ շատ չես կնել ուրեմը։ I got another two. Found this. Oh, another three. Yeah, there's lots of threes when they're yellow. Նայի ինչ ենք ամ, you want an earring? Peggly, grabbly.
Look, this one's you. Oh, that's cool, but that's not real. And the papa knife. No, it's not real. Oh my gosh, oh my gosh! A triple! I can't see the mark. I can't do it. John. This is so cool. I can't believe I found a triple. Like a bunch of triples. I'm so tired of this. These are not. At least these are edible. It made sense. Hey! Stupid box! No. Okay. No, mama. No, he's talking. He was saying something from a YouTube video. It's fine about the spirits. Ach, but what a tongue! The motion! Two triple. Like, that's a lot. And cocktail. I'm gonna have one. You chase with them, Cherry. You are. She just no, said it. I'm not bleeding. It's okay. No, I just said. Okay. I'll survive. The Beck. Okay. Beck, come back here. Beck. What the heck? Barty's have fun. Jerry, Krishin, Chidi, and Chala. Did you Yes. Es kogma Jimmy-n lesetsi, es pogotsi kogma Jimmy-n lesetsi, ahagin hasats kar, asma chkhagetsi. Esor veka tesa khagela in formeka. Ha, Jimmy. Ay, bol out, but asi ts hndikna, agent hndikna. En mart galis suskus, letsma galkharki taka gna. Tagun ira galkharki tak. Be kari pachkanem. Pek Գա Էկովիչի Սրաբանը վերցրի տան դու Ուզես Ուզես Yes, challenge. You want ice cream?
It's Mr. Cherry Man. Beck, one popper? I do. I do. Oh my god! Do you want chocolate or cinnamon? No, don't you love me? So no. No. That's so I'm mean. Gonna get cinnamon. Okay, I'll get you a cinnamon pop tart. Let Papa chaka. Cinnamon. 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 No, red go for chigdem. Baba kes inche irang che habaketin men gnuma aghpi mej uver. Tens hasa inche to. Inche getnina? Դու պետք է գետնին չլինի, գնումա թրաշկեն, համաձայն ես, դու մաքուր պայք, ինչքան կարելի է, յա, էլ ու որ կատա դու ստեկա մաքրեցի, որ ես մենք, ես ու դու որ հավաքում ենք իրացենյակ, մի երկու օր հետո, oh my god, չի մի երկու օր և ոչ թե հաջորդ օրը իրիկվա կողմը արդեն թապածա, որովհետև այնքան շատ խաղալիք ունեն, այդքան խաղալիք ունեն, ինչքան ուղղակի թապտված են, ինչ անում են, թապածա ու շատ խաղալիք, որ չեն խաղալիք, այդքան խաղալիք չէ ասի ունեն, երեխեք կան տելես իրացենյակ, այսքանի օրը. Այսքանի օր որտեղից օդից չծլեցին նույն խաղալիքներն են լինի, ուղղակի թափածա, հանած այս կողմ աշխատած խաղալիքների մասերն են։ Պետք է հանվի, թափվի, ինչը չեն խաղում կամ ինչը որ իրանք ամփուփ են խաղում։ Իրանց դասը լինի։ Ինչքան կարելի է։ Տենց են քորոշում։ Երեխեք ինչ ենք տանում քայլելու ուրեմն։ Իսկ մարդը չի թողնում քայլենք։ Երեք մինչև քայլեցին հետներս երկրորդ։ Բեկ ուզում ասա։ Օ, sorry, Դե ուզանա, կարող եմ օհնի մտածեք, կմաքրեմ։ Ահա, ինձ որ հարամ արեց էր, իպա երկրորդ, երկրորդ կրուկից բան չէ հասկացա։ Հիհի։ Let's go, gnatting. I'm a jumbo set. Մենք երեխեքին իջացնենք տունում են գնանք քայլենք։ Արքաս չի ուզում, բայց նել արդեն արմակը կաշառել է։ Ինչ-որ բաներ ունի ստանալ։ Ձեզ կամերան տանեմ հետը, ստոն։ Անջատի։